Մարմին, միտք, լեզու։ Քու անձիդ մեջ կան 3 անգութ բռնակալներ. մարմինդ, միտքդ և լեզուդ։ Կամ անոնք պիտի տիրեն վրատ, և կամ դուն պիտի տիրես անոնց վրա։ Եթե դուն տիրես անոնց վրա, ազատ մարդ կսեպվիս, բայց եթե անոնք տիրեն վրատ, ստրուկ մարդ կդառնաս։ Ամեն կարելիդ ըրե ճնշելու այս 3 բռնակալներուն վրա, որպեսի կարենաս առաքյալին հետ ասել. Ինքս ինքս սեղմումներու կենթարկեմ ու կզսպեմ։ Առաջի Կորինթացիների 9-րդ գլուխ 27 համար։